Այս նույն ընթացքում կառավարությունը խոսում է նրա մասին, որ անհրաժեշտ է կրճատել զինծառայության ժամկետները ու թերևս նաև կրճատել բանակի պատասխանատվության սահմանները։ Իսկ որքան պարգևավճար են ստացել պետական տարբեր կառույցների աշխատակիցները 2020 թվականին կորոնավիրուսի համաճարակի պատերազմի պայմաններում շարունակաբար և որքան է կազմել Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք պարգևավճարների ընդհանուր չափը, սկսած 2018 թվականից։ Antifake.am կայքի մեր գործընկերները մշակել են պաշտոնական հարցումներից ստացած պատասխանները և ֆինանսների նախարարության պաշտոնական կայքից ստացված տեղեկությունները։ Դրանք բաց տվյալներ են։ 2020 թվականին պետական ապարատում պարգևավճարների ընդհանուր չափը եղել է 37.7 միլիարդ դրամ կամ 78.5 միլիոն դոլար։ Բրավո, պարոնայք, այս 3 տարիներին առաջընթաց գրանցել են միայն դուք։ Աղքատությունը ձեր գլուխներում հաղթահարել եք միայն դուք։ Բարձրաստիճան պաշտոնյաները պարգևավճար ստանում են իմ անձնական որոշմամբ, բայց ես վարչապետ լինելու օրվանից մի կոպեկ պարգևավճար չեմ ստացել։ Ես ուրիշներին եմ նշանակել, ինչու, որպեսզի այդ նախարարները, փոխնախարարները կենտրոնանան իրենց գործի վրա և ժողովրդի համար ապահովեն արդյունքներ։ Ապահովել են արդյունքներ, թե չէ։ Ապահոված արդյունքների մասին բարձրագոչ հայտարարություններ անելու կարիք այլևս չկա, ամեն ինչ պարզից էլ պարզ է։ 2020 թվականը ծանր տարի էր Հայաստանի Հանրապետության համար, համավարակ պատերազմ ներդրումների բացակայություն, բայց սա չի խանգարել, որ գործող իշխանությունն օգտվի պետության բոլոր բարիքներից և գեր բարձր գնահատականի արժանացնի իրեն թերակատարված աշխատանքի համար։ Ընդամենը մի քանի թիվ 2020 թվականի պետական բյուջեով պլանավորված ընդհանուր եկամուտները թերակատարվել են 135 միլիարդ դրամ, իսկ հարկային եկամուտները 217 միլիարդով։ Պլանավորված դեֆիցիտն աճել է 2 անգամ 174 միլիարդ դրամով։ Կապիտալ ծախսերն ավելացել են ընդամենը 68 միլիարդ դրամով, դրանք ուղղվել են պատերազմի հետևանքով լրացուցիչ կապիտալ ծախսերի, այդ թվում պաշտպանական, Երևան-Իրան M2 մայրուղու հիմնանորոգմանը, COVID-19 համավարակով պայմանավորված առողջապահական լրացուցիչ ծախսերին, ՊԵԿ-ի շենքային պայմանների բարելավմանը և այլն, բայց օրինակ պլանավորված պարգևավճարները փաստացի վճարվել են գրեթե ամբողջությամբ 96%-ով։ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք հատկացվել է 98 միլիարդ 271 միլիոն դրամի պարգևավճար, որը համարժեք է 204 միլիոն դոլարին։ Անտիֆեյկյանը 2019 թվականից սկսած զբաղվում է պարգևավճարների վերաբերյալ տեղեկությունների ուսումնասիրությամբ։ Մեզ համար աղբյուր են հանդիսանում մշտապես պաշտոնական աղբյուրները, այսինքն եթե նախկինում 2019 ու 2020 թվականների ընթացքում միայն պաշտոնական հարցումներով էինք աշխատում և պաշտոնական հարցումների ստացած պաշտոնական պատասխանները հիմք էինք ընդունում ու ներկայացնում ենք պարգևավճարների չափը, հիմա նաև կա հնարավորություն նույն տեղեկությունները ստանալ ֆինանսների նախարարության պաշտոնական կայքում առկա ինտերակտիվ բյուջեի միջոցով, և տվյալները վերջնական մեր կողմից մշակվել են ինչպես պաշտոնական հարցումներին ստացած պաշտոնական պատասխանների, այնպես էլ ֆինանսների նախարարության պաշտոնական կայքում առկա տեղեկությունների վերլուծության հիման վրա, հետևաբար դրանք 100%-ով հավաստի են։ Համաճարակի և պատերազմի հետևանքների պայմաններում պետական ապարատում միայն այս տարվա առաջին ամիսների ընթացքում արդեն իսկ բաժանվել է 10 միլիարդ 5 միլիոն դրամի պարգևավճար, 2020 թվականին 37 միլիարդ դրամի, 3 միլիարդով ավելի քան 2019-ին, իսկ 2018 թվականի մայիսի 9-ից դեկտեմբեր պետական ապարատում պարգևավճարների ընդհանուր չափը եղել է 15 միլիարդ 744 միլիոն դրամ։ 2020 թվականին կորոնավիրուսի և պատերազմի պայմաններում, երբ թվում էր, թե պետական կառույցները պետք է ավելի համեստ գտնվեն և իրենց աշխատակիցներին ավելի քիչ պարգևավճարներ տան, որովհետև թե կորոնավիրուսային բազմաթիվ խնդիրներ էին առկա բժշկական սարքավորումների հետ, դեղանյութերի հետ, այնպես էլ պատերազմի ընթացքում մենք հիշում ենք, որ ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այլ նաև ամբողջ աշխարհի հայերը համախմբել էին և գումարներ էին ուղարկում, մարդիկ անգամ իրենց վերջին դրամն էին ուղարկում զինվորների ապահովագրության հիմնադրամին, Հայաստանի համահայկական հիմնադրամին։ Մենք ադրել ենք տեսել, որ անգամ երեխաներն էին իրենց խաղալիքները վաճառում ու գումարներ ուղարկում հիմնադրամների պատերազմի հետևանքները ավելի մեղմելու համար, և այս պայմաններում տեսնում ենք, որ
փոխանակ պատճակային ապարատում պարգևավճարների չափը կրճատվի ընդհակառակը նախորդ տարվա համեմատ 3 միլիարդ դրամով ավելի շատ պարգևավճար է բաժանվել 2020 թվականին։ Կորոնավիրուսային համավարակի եւ պատերազմի հետևանքները շարունակվում են, ահետալի հետևանքները, եւ սա չի խանգարում ընդհանրապես, որպեսզի պետական ապարատում նույն ինտենսիվությամբ, նույն ոգևորությամբ պարգևավճարներ բաժանվեն, եւ ֆինանսների նախարարության պաշտոնական կայքից տեղեկանում ենք, որ միայն 2021 թվականի առաջին ամիսներին արդեն 10 միլիարդ 40 միլիոն դրամի պարգևավճարներ են հատկացվել պետական ապարատում։ 1 միլիարդից ավելի չափով պարգևավճարներ բաժանվել են մեծ մասամբ ուժային կառույցներում՝ ոստիկանություն, ազգային անվտանգության ծառայություն, արտակարգ իրավիճակների նախարարություն, նաև պետական եկամուտների կոմիտե։ 2020 թվականի պարգևավճարները ներկայացնելիս այսպես առանձնացել են չակերտավոր միլիարդատերերի ցանկը, որովհետև կային կառույցներ, որտեղ 1 միլիարդ եւ ավելի դրամ պարգևավճարներ էին հասկացվել։ Ընդհանուր առմամբ մեծամասնությունը ավելի խոշոր չափով գումարների հարցին է ընկնում ուժային կառույցներին, սակայն միայն 2020 թվականի տվյալներով ասեմ, որ օրինակ ռազմաճակատի աշխատակազմում 6 միլիարդ դրամի պարգևավճար է բաժանվել, եւ այդ միլիարդատերերի ելիչակերտավոր ցանկում են արտակարգ իրավիճակների նախարարությունը, փրկարար ծառայության հետ մեկտեղ պետական եկամուտների կոմիտեն, արտադրության նախարարության քրեակատարողական ծառայությունը, դատական դեպարտամենտը, ազգային անվտանգության ծառայությունը, քննչական կոմիտեն ու ոստիկանությունը։ Ենթադրություններ կարելի է անել, օրինակ ոստիկանության աշխատակիցների հասկացող պարգևավճարների մասին, ինչպես նաև աշխատավարձերի բարձրացման մասին վերջերս բազմաթիվ հրապարակումներ եղան։ Նիկոլ Փաշինյանը իր անվտանգությունը ապահովող կառույցներին, որոնց մեջ է մտնում նաև ազգային անվտանգության ծառայությունը, պետական պահպանության ծառայությունը եւ ոստիկանությունը, որոնք 2020 թվականին ջանասիրաբար խաղախաղակներ էին ծրում ուղղություններ կօգտագործում մարդկանց նկատմամբ, ամենամեծ թվով պարգևավճարներն են ստացել։ Նիկոլ Փաշինյանը ուժային կառույցների հավատարմությունը գնելու խնդիր ունի եւ նա այդ խնդիրը լուծում է նաեւ պարգևավճարների միջոցով։ Օրինակ, տեսչական մարմիններում պարգևավճարները խիստ խտրական կերպով են հատկացվում են Նիկոլ Փաշինյանի մերձավորներին ավելի մեծ չափով, մյուսներին հատկացվում են ավելի փոքր չափով։ Հետևաբար, եթե մենք խոսում ենք Նիկոլ Փաշինյանի իշխանություն ամեն գնով պահելու խնդրից, մենք պետք է հաշվի առնենք նաեւ, որ պարգևավճարները դրանց աշխատակիցների հավատարմությունը դիմելու միջոց են հանդիսանում, ինչը կոռուպցիոն մեծ ռիսկեր է պարունակում իր մեջ։ Ամենահիշարժան ձեռքբերումներից մեկը պայքարն է կոռուպցիայի դեմ։ Մենք ձեզ խոստացել էինք, որ հերթով բացահայտելու ենք Հայաստանի Հանրապետության բոլոր թալանչիներին, և մենք հերթով բացահայտում ենք Հայաստանի Հանրապետության բոլոր թալանչիներին։ Բայց ես ուզում եմ ասել, որ կոռուպցիայի դեմ պայքարում մեր կարևորագույն խնդիրը ոչ թե բանտերը լցնելն է, այլ ձեզնից գողացված գումարները լումա վերադարձնելը ժողովրդին և պետությանը։ Հիմա պատկերացրեք, թալանը կոպեկ-կոպեկ հետ բերելու խոստում շռայլող մարդու իշխանության օրոք մեր պետությունը թալանվել է մեծ ոգևորությամբ, որքան սաղավարտ ու զրահաբաճկոն կարելի էր գնել մսխված միջոցներով, որքան ներդրումներ կարելի էր անել տնտեսության մեջ պարգևավճարների փոխարեն։ Հաշվեք ինքներդ։ Աննա Դեմիրճյան, Մարի Մանուկյան, Արմնյուս։